Ես շարունակեմ իմ սիրելի շարքը, երբ որ ներկայացնում եմ ստեր, մեր հանրությանը փորձեմ պարզեցնել որոշ իրավիճակ, ոմն Վարդապետ Զարգարյան անունով մարդ կա, ով կրկին պատկանում է իր ստախոսությամբ եկեղեցին ու կրոնը պղծող որոշ հոգևորականների խմբակին, ուրեմն այս հոգևորականի շորերով ու խաչը վզին անձը, Բագրատի դատարկությունը լցնելու ու շարժմանը քաղաքական կշիռ տալու համար ստեր է տարածում, օգտագործելով Վարչապետի և մեր կուսակցության քաղաքացիական պայմանագիր կուսակցության անունը, ասում է, որ Բագրատին ինչ-որ ուզեցել ենք ժամանակին կպի ցուցակ բերել, ինչ-որ բաներ են ասում, որ ուրեմն Վարչապետը Բագրատի մոտ մարդ ա ուղարկել, որ մինչև շարժման սկսելը կանխի է շարժումը, ու ամեն աբսուրդայինը, ասում են, որ Տավուշի փրկության շարժումը սկսել է 4 տարի առաջ, այս մարդիկ այնքան են խճճվել իրանց ստերի մեջ, որ չեն հասկանում, որ 4 տարի առաջ Տավուշում, բայց սահմանազատման գործընթաց չկար, չէ՞, սահմանազատումից չսկսեց այս գործընթացը, սահմանազատումից սկսեց, այսինքն այս տեքստերը գալիս են ապացուցելու այն, թե ում էր փնտրում Ռոբերտ Քոչարյանը, երբ որ ասում էր, մեզ պետք է մի հատ հոգևորական, որ գա և դառնա վարչապետի թեկնածու, և ահա այդ հոգևորականը, Բագրատը, Ռոբերտ Քոչարյանի աշխատողը, Բագրատը Ռոբերտ Քոչյանի աշխատողն է, պատահական չէր, որ 2021 թվականին ելույթ էր ունենում Հայաստան Դաշինքի, ուրեմն հանրավակի Ռոբերտ Քոչյանի պատկանող Հայաստան Դաշինքի, ուրեմն նախընտրական հանրավակին։ Ըստ էության ստացվում է, որ սրբազան շարժումը ղեկավարվում է հայրմերը չիմացող Ռոբերտ Քոչյանի կողմից։ Այսքանն է պետք իմանալ այդ շարժմանը մասնակցող հոգևորականների սրբությունների և հավատի մասին առհասարակ։ Թեպա Վարչապետը մարդ ուղարկել, որ կանխեք բան, շարժումը, վայ, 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 վախեցել ենք, ուզում եք կազմակերպեն, գնացեք նորից իրանցից եկեք, մի 10 անգամ կարակ կազմակերպեն, գնացեք եկեք, ինչքան ուզում եք, գնացեք եկեք, ինչքան ուզում եք սև հագնվեք, ինչքան ուզում եք մեծ խաչեր վզներիցդ կախեք, ուզում եք իսկական գմբեց սարքեք գլխներիդ, դրանից ոչ մի բան չի փոխվելու, դուք դրանից սրբազան չեք դառնալու և առավել եւս ճշմարիտ և արդարամիտ չեք դառնալու։ Կամ Բագրատը, այն մարդը, որ առավոտից երեկո անտրամաբանական բաներ խոսալով անհոգնել ստում է, բեմից այսպիսի տեքստ է հնչեցնում, մեջ բերում եմ, ինչ ասեմ, Երանի ձեր կանավորված վիճակը տեսած լինեք, ափսոս այդ նկարները չեն հրապարակվել։ Ուրեմն, այս մարդը ասում է, որ ինչ-որ նկարներ կան իշխանության ներկայացուցիչների և վստահաբար Վարչապետին նկատի ունի։ Այսպիսով նա փորձում է հավաքվածների մոտ ուժեղ կերպարի տպավորություն ստեղծել, թե բա ես կոմպրոմատներ ունեմ, ինձանից վախում են, հեսա ես կհրապարակեմ, հեսա այն կհրապարակեմ։ Ուրեմն լսի Բագրատ, կամ Վազգեն, չգիտեմ արդեն, քանի որ հավաքվածների ներկայությամբ հրապարակային ինչ-որ նկարների մասին ես խոսել ու սպառնացել դրանց հրապարակմամբ, ես քեզ տալիս եմ մինչև բարեօքի գտնվեմ, ժամը 17-ին 5-ը, 16-ից 54-ը, ձեզ տալիս եմ, քեզ տալիս եմ, մինչև 19:00-ն ժամանակ, ու նայի, սա քո տված ժամանակներից չի են, որ անցնում է և ոչ մի բան տեղի չի ունենում, եթե 19:00-ի դրությամբ ասացդ նկարները Բագրատ չէ հրապարակվեցին, դու սխտախոս ես, հաշվի առնելով, որ խաչը վզիտ ես խաբում բոլորին, դու նաև սրիկա ես, ասացս կարող ես բոլոր հարթություններում ընկալել, թե քաղաքական, թե բարոյական, և քանի որ տղամարդկությունից շատ ես խոսում, ասացս նաև այդ համարտեքստում կընկալես, և ինչպես ասել եմ, վերահաստատում եմ, սատանակա քաղաքում։